Բաքվում հաշվել են ռուս-ուկրաինական պատերազմի ընթացքում զոհված, վիրավորված ու անհետ կորած ադրբեջանցիների թիվը։ Եվ այսպես ռիպորտ ադրբեջանական լրատվական գործակալության հետաքննության արդյունքների համաձայն մահացել է առնվազն 130 ադրբեջանցի, 100-ը վիրավորվել են և 70-ը համարվում են անհետ կորած։ Նրանք նախքան պատերազմում բնակվել են Դոնեցկի շրջանում, մասնավորապես Մարիուպոլում։ Ինչպես գիտեք, մամուլում պնդումներ կան, որ Բաքուն Կիևին տրամադրում է ոչ միայն մարդասիրական օգնություն, այլև զինամթերք, տեղեկություններ կան նաև մարտական գործողություններին ադրբեջանցի վարձկանների մասնակցության մասին։